Ախալքալաքի ժողովրդական թատրոնում պատրաստ է աղջկաս փեսացուները Արմեն Բայանդուրյանի պիեսի մոտիվներով «Բեմադրությունը»։ Երիտասարդ դերասանները եւ բեմադրիչը առայժմ չգիտեմ որտեղ են ելույթ ունենալու, քանի որ մշակույթի տան բեմում ելույթ ունենալ հնարավոր չէ, ջերուցման բացակայությամբ պայմանավորված։ Ներկայացման փորձերի եւ դժվարությունների մասին զրուցել են Ախալքալաքի ակումբների միավորման տնօրեն Ալիկ Քստոյանի հետ։ Բեմադրությունը մենք վերցրել ենք, ճիշտ ասած, մեր ռեժիսորը վերցրել Արմեն Բայանդուրյանի եւ նրա ճիշտ ասած Զոքանչի գրած պիեսն է «Աղջիկաս փեսացուները»։ Մենք սա բեմադրել ենք մոտավորապես 15 տարի առաջ, մտածեցինք, որ նորից վերադառնանք այդ պիեսին։ Շատ լավ է, խաղացողները բոլորը եւ քաղաքից կան, եւ տարբեր գյուղերից, Խանդով, Աչյանն, Չամդուրայից, Հերավոր Մերենյայից, նույնիսկ ունենք թատրոնի խաղացողներ։ Լավ է, ամեն ինչ լավ է, պատկերացրեք օգոստոսի մեջ, օգոստոս ամսին այս տարվա օգոստոսին արդեն պիեսը ներկայացում համարյա պատրաստ էր, մտածեցինք սեպտեմբերի սկզբներին ստեղ բեմադրությունը ներկայացնել, բայց ցավոք սրտի մինչև Ախալքալաքի տոնը ամսի 3-ին նշեցինք, դրանից հետո սկսվավ կարտովելի բերքահավաքը։ Գիտեք, մեր եւ բոլոր խաղացողները, ինքնույս դերասանները, բոլորը այդ գործով էին զբաղված կարտոշկայի, եւ պատկերացրեք մի շաբաթ առաջ է այդ գործողությունը, նույնիսկ դեռ չի ավարտվել։ Պարոն Քսպոյանը նշում է, որ անկախ խնդիրներից եւ ցուրտ պայմաններից դերասանները սիրով են գալիս փորձերին։ Թատերախմբի դերասանները սովորել են ջավախ քամույթում եւ աշուղական դպրոցում։ Նրանք գիտեն ինչ է արվեստը, պարզապես հանդիսականն էլ պետք է իմանա, որ կարևոր է այցելել նաև թատրոն, քանի որ ներկայացման բեմադրության մեջ և երկ կա և պար, և որ ամենակարևորն է բեմական խաղ, նշում է Ալիկ Քսպոյանը։ Իսկ այսօր մենք պատրաստ ենք, ճիշտ ասած, արդեն մտածում ենք, թե որտեղ կարող ենք այս ներկայացումը խաղալ, քանզի գիտեք, մեր դահլիճում դուք տես նկատեցիք, որ հավոր ցուրտ է, ամենարին է ձմեռվա ընթացքում հատկապես և աշնան ընթացքում, բայց գիտեք ինչ, ասում են, չկա չարիք առանց բարիքի, քանի որ մենք այս տարի ստացել ենք հրավեր հենց Իրմենից Վրաստանի հայկական դրամատիկական թատրոնի տնօրեն ղեկավար ղեկավար Արմեն Բայանդուրյանից ստացել ենք նրա խոստումը, ինքը երբ այստեղ էր ներկայացումով, որ մեր թատրոնը երբ որ պատրաստ լինի, ինքը կտեսնի և կհրավիրի Թբիլիսի, որպեսզի իրենց թատրոնի մեջ ներկայացումը ցուցադրենք։ Դերասանները ինքնույն դերասանները են, նրանք բոլորը անվճար են, մենակ ռեժիսորն է ստանում, վարձադրումը ռեժիսորը, իրենք սեփական գումարը ծախսելով նրանք գալիս են փորձերին, և այսօր այդ փորձերի հիման վրա պատրաստ է դուք տեսաք խնդրեմ թատրոնը, նրանք նույնիսկ չեն վախենում այդ սրտից, և կարծես սրտով կպած են էլի թատրոնը, սրտով սիրում են այդ գործը, երբ մարդ սիրում է այդ գործը, ուրեմն դժվարություններ են բացում, խոսելուն ավելի մարդ։ Այսպիսով Ախալքալաքի ժողովրդական թատրոնը պատրաստ է հանդիսականի առջև ելույթ ունենալու, դերասաններն ինքնուս են, սակայն ջանք ու երանգ չեն խնայում լավ խաղ ցուցադրելու համար։ Բայց ի՞նչ անեմ, որ չգադագեմ, դու արամ ես, այո, դիպլոմավոր արամ, չհասկացա, ասում են դիպլոմ ունես, այո, կինս քեզ աղջիկ չի դա, ի՞նչ, մեքենայի բանալներ ունես, որ չրխ-չրխ կասնես, չէ, ճանչի նման գորար տղա ջան, ի՞նչ, ասում եմ կինս քեզ աղջիկ չի դա, դուք տալիս եք մնային ինձ, համաձայն եք, հա, շնորհակալ եմ ձեզ, ումից, ձեզանից, այ տղա, ինձ հետ ես ամուսնանում, որ ինձ է շնորհակալություն հայտնում, բա ի՞նչ անես, գնա Լուկասին սպանի, գնամ սպանեմ, ու, Լուկասին սպանելու, Լուկասնով է, ես ի՞նչ իմանամ, ասում եք կնա սպանի, ես էլ ասում եմ կնամ սպանեմ, չէ սպասի, ավելի լավ ես, ով եք լեզով նայեմ սպանի, կարող ես